Да, раз, два, раз. Раз. Па. Medie cu ele cios, da. Medie cu ele cios, nu vezi. Raz. Բացակով սանա ինչպես այ ուզում եմ ձեզ տեղեկացնել հարգելի գործընկերներ որ միջոցառման վայրը ապահոված է որակյալ ինտերնետային կապով ձեր աշխատանքը առավել արդյունավետ կազմակերպելու համար եւ ցանկանում եմ հիշեցնել մամուլի ասելիցներում ավանդաբար Բարև ձեզ, հարգելի գործընկերներ, ես Մերի Հարությունյանն եմ, Հայաստանի Հանրապետության 3-րդ նախագահի գրասենյակի պատասխանատուն։ Շնորհակալ եմ մեր հրավերն ընդունելու և այսօր նախագահ Սարգսյանի մամուլի ասուլիսի ներկայացնելու համար։ Մինչ պարոն նախագահին խոսքը կընտրել, մինչ հարցի պատասխանն անցնելը, խոսքը սիրով փոխանցում եմ Հայաստանի Հանրապետության 3-րդ նախագահ Սերժ Սարգսյանին։ Ընդդեմ պարոն նախագահ։ Հարգելի լրագրողներ, բարև ձեզ, մինչ ասուլիսը սկսելը, ես առաջարկում եմ մեր հարգանքի Թուրքի Մարդության Ատիլյան Կարուրեայի բոլոր մասնակիցներին, ողջերին և նահատակվածներին։ Առաջին հերթին հիշենք Ադամ Սահակյանին և Գևորգ Պաստանյանին, այսօր նրանց ծննդյան օրն է։ Երաշխիքությունը նրանց ծնողների, հարազատների, մեծ ժողովների և բոլոր նրանց, ովքեր հիշում և այսօր իրենց հարգանքի կրթվում են։ Հարգելի լրագրողներ, այսօր ես ձեզ